շնորհավորելու առիթ միայն կա Տիգրանին, փաստացի Տիգրանը այլևս ազատության մեջ է ու էլ բանտում չի, իսկ մեծ հաշվով դատարանը մեղավոր ճանաչեց չորսիս էլ ու փաստորեն այս խայտառակ քրեական գործը, այս կեղծված փաստերի հիման վրա մեզ դատապարտեց նորից։ Սա անընդունելի է, որովհետև եթե օրինակ չլիներ համաներումը, հա, Տիգրանը նորից կհայտնվեր բանտում, Արտակն էլ բանտում, մեր մասով չեմ կարող ասել ինչ կլիներ։ Այսինքն արդարադատության կամ դատական համակարգի կամ իշխանության գործունեության մեջ որևէ փոփոխություն տեղի չունեցավ։ Ընդամենը իրանց շահերից դրդված կատարեցին ինչ-որ տպավորություն ստեղծելու համար ինչ-որ քայլ իբր արդարադատություն են իրականացնում։ Դե մեծ հաշվով մեր ազատությունը վտանգի տակ է, քանի դեռ մենք պայքարում ենք կամ ընդդիմադիր ենք, բայց այս իրանց եւս մի հնարավորություն է տալի, օրինակ ինչ-որ պահի, երբ իրանք ցանկանան այս մի տարվա ընթացքում կալանավորել, հղում անելով այս պայմանական պատժի վրա, այսինքն եթե որևէ տեղ մենք կասկածվենք կամ որևէ իբր իրենց կարծիքով հանցանք կատարենք, կարող են կալանավորել։ Դա է։